Ունվարիտ 10-ին Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը 3 տարվա ընդմիջումից հետո առաջին անգամ ոչ առցանց ասուլիսով է հանդես եկել։ Ասուլիսին մասնակցել են 4 տասնյակից ավելի լրատվամիջոցներ։ Զանգվածային լրատվության միջոցների շուրջ 1 տասնյակ ներկայացուցիչներ էլ զրկվել են ասուլիսին մասնակցելու և վարչապետին հարցեր ուղղելու հնարավորությունից։ Վարչապետ Փաշինյանը սա բացատրել է համապատասխան մեծ տարածքի բացակայությամբ, և որ եղած տարածքում միայն այդքան լրատվամիջոց կարելի է ընդունել։ Սակայն այդպես էլ անհասկանալի է մնում, թե օրինակ ինչպես են ընտրվել, ասենք, հենց հրավիրված 40 լրատվամիջոցները։ Ինչևէ, Ալավերդիում հարցման արդյունքում պարզեցինք, որ գրեթե մեծ մասը չի հետևել ասուլիսին։ Ասուլիսը նայել եք։ Չէ, չեմ նայել։ Չէ։ Ոչ ասես, չեմ նայում ես։ Չի հետաքրքրում։ Չէ, քաղաքականությունը չի հետաքրքրում։ Չէ, տենց բաներ չեմ նայում։ Չէ։ Ճիշտ ասած չեմ հետևում, որտեղ շատ զբաղված եմ։ Չեմ նայել, չէ։ Նայել եք։ Չեմ ուզել նայել։ Ըստ շատ փորձագետների հազվադեպ բացառություններով վարչապետին ուղված հարցերը նախորոք համաձայնեցված են եղել, սակայն կարևոր ու անկարևոր հարցերի շարքում հնչել են նաև այսօր հանրությանը չափազանց ուզող հարցեր, մասնավորապես Արցախի արդեն 1 ամիս շարունակվող շրջափակման խնդրին վերաբերող հարցով սկսվեց Փաշինյանի ասուլիսը. Ինչպես են Հայաստանում պատկերացնում հարցի լուծումը, ինչ ճանապարհներ կան դրա լուծման ուղղությամբ, վարչապետն այս խնդրի իրավական պատասխանատուն Ադրբեջանին և Ռուսաստանին է համարում։ 3 ռուսական տարբեր որոշ հարթակներում լուրեր տարածվեցին, թե Հայաստանը վերջնագիր է ներկայացրել Ռուսաստանին, ժամկետ նշելով անգամ հունվարի 10, այսինքն այսօր, եթե չբացվի Լաչինի միջանցքը, ապա Հայաստանը դուրս կգա հապկից և ԱՊՀ-ից։ Շնորհակալություն։ Իմ գնահատմամբ այն ինչ տեղի ունենում Լաչինի միջանցքում, առաջին հերթին Լեռնային Ղարաբաղի ժողովրդին, Լեռնային Ղարաբաղի հայությանը սեփական հայրենիքում ապրելու կամքը կոտրելու նպատակ ունի, և սա է ամենակարևոր կոնտեքստը խնդրի, և մենք պետք է սա աշխի առնենք։ Հայաստանի Հանրապետության կառավարության դիրքորոշումները արտահայտվել են, և մենք կարծում ենք, որ մեր գործիքակազմը պետք է լինի դիվանագիտական, այն է միջազգային հնարավորինս մեծ ճնշում գործադրել Լաչինի միջանցքը բացելու հարցում։ Մենք պետք է զբաղվենք մեր հարցերով Լեռնային Ղարաբաղը Լեռնային Ղարաբաղի հարցերով, ԹՏՄ-ի լրագրողի Արցախի կարգավիճակի հարցում պաշտոնական Երևանի դիրքորոշման վերաբերյալ հարցին ի պատասխան ասել է Նիկոլ Փաշինյանը։ Սա ասում է այն վարչապետը, որը Ստեփանակերտում 44-օրյա պատերազմից մի քանի ամիս առաջ ասում էր՝ Արցախը Հայաստան է ու վերջ, կամ Արցախի շուրջ բանակցությունների վերաբերյալ հայտարարում էր, որ ինչպես ուզում այնպես էլ բանակցում է, կամ որ բանակցում է իր զրոյական կետից։ Մենք արդեն ասացի, որ առաջնային ենք համարում այսօր Լեռնային Ղարաբաղի հայության անվտանգության և իրավունքների ապահովման հարցը, և կարևոր ենք համարում, որ Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը լինի այն սուբյեկտը, որը խոսա այդ բոլոր թեմաների մասին, որտեղ իրանք պետք է որոշեն, իրենք պետք է որոշում ներկայացնեն, և մենք իրենց կաջակցենք մեզ հասու բոլոր հնարավոր միջոցներով։ Մենք այսօր ինչ ենք անում, մենք այսօր ապահովում ենք հումանիտար հարցերով, նաև ֆինանսական հարցերով աջակցություն ցուցա, ինչով կարողանանք աջակցել, և մեր դիրքորոշումը միշտ եղել է այդ։ Եվ մենք կարծում ենք, որ հաջորդ պրոբլեմներից մեկը, որը իրական ազդեցություն է ունեցել հետագա իրադարձությունների վրա, որ մենք Լեռնային Ղարաբաղի ներկայացուցիչներին բանակցային գործընթացից դրել ենք մի կողմ, ասել ենք մենք կորոշենք իրենց փոխարեն։ Ոչ, մենք չենք կարող որոշել իրենց փոխարեն։ Մենք պետք է զբաղվենք Հայաստանի հարաբերությունների հարցերով, Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը և ժողովրդի ներկայացուցիչները պետք է զբաղվեն Լեռնային Ղարաբաղի հարցով, մենք էլ իրենց պետք է աջակցենք։ Հայաստանը Արցախի անվտանգության երաշխավորն է, որի կարևոր պայմաններից մեկը Արցախում Ռուսաստանի խաղաղապահ զորախմբի ներկայությունն է։ Հայաստանը վարչապետ Նիկոլ Փաշինյանը կատարում են արդյոք այդ երաշխավորի դերը։ Կառավարությունը, վարչապետ Նիկոլ Փաշինյանը, որպես անվտանգության երաշխավորի դերում է գնում բանակցում Ադրբեջանի նախագահի հետ, դուք արցախցիների անունից նրանց ճակատագիրը որոշելու հարցերն եք քննարկում, դուք կատարում եք արդյոք այդ երաշխավորի դերը, թե ինչպես ձեր պատգամավորներից մեկն էր ասել, Հայաստանի անվտանգությունը չեն կարող ապահովել, էլ ուր մնաց Արցախի։ Հայաստանի Հանրապետությունը Լեռնային Ղարաբաղի անվտանգության երաշխավորն է, ինչպես մենք սիլոգիզմ փորձենք ձևավորել։
Հայաստանի Հանրապետության անվտանգության երաշխավորը Ռուսաստանի Դաշնությունն է։ Այսինքն միշտ ես արդեն ասացի, որ մենք այդ բանաձևով ենք առաջնորդվել։ Եվ հետևաբար այդ որ ասում եք Հայաստանի Հանրապետությունը սկի իր անվտանգությունը չի կարող։ Մենք չենք ասում, ձեր պատգամավորներից մեկը։ Այո, մեր պատգամավորներից մեկը։ Հայաստանի Հանրապետությունը այս տրամաբանությամբ, եթե ինքը իր անվտանգությունը կարողանար ապահովել, մենք մեր անվտանգության հիմքում են բանաձևը չէր լինի, որ Ռուսաստանի Դաշնությունն է Հայաստանի Հանրապետության անվտանգության երաշխավոր։ Փաշինյանը կարծում է, որ Հայաստանը կարող է խաղաղություն ունենալ, եթե ի վիճակի լինի հանդուրժող հարաբերություններ հաստատել Թուրքիայի և Ադրբեջանի հետ, նաև հարաբերություններ զարգացնել Իրանի և Վրաստանի հետ, ինչ վերաբերում է ՀԱՊԿ-ի վրա հույս դնելուն, Փաշինյանը պատասխանեց. Այսինքն, պարոն վարչապետ, ճիշտ եմ հասկանում, որ ՀԱՊԿ-ի վրա հույս չեք դնում, բայց Ադրբեջանի և Թուրքիայի հետ հարաբերությունների կարգավորմանը հավատում եք։ Ես ՀԱՊԿ-ի վրա հույս դնում եմ, այլ բան, որ ՀԱՊԿ-ն կարող է հուսախապ հանել։ Իսկ թե ինչու Ադրբեջանը և Հայաստանը չեն ճանաչում միմյանց տարածքային ամբողջականությունը և որոնք են հակասություններն այս հարցում, հնչեց հետևյալ պատասխանը։ Լավ, ավելի բաց ասեմ, խնդիրը հետևյալն է, որ մենք կասկածներ ունենք, որ Ադրբեջանը փորձում է, այսպես ասած, փոխադարձաբար տարածքային ամբողջականությունը ճանաչելու մասին դրույթ ստորագրել մեզ հետ, որտեղ այդ տարածքային ամբողջականությունը ֆիքսված չի լինի, ըստ էության տարածք ֆիքսված չի լինի, եւ դրա ստորագրումից հետո Ադրբեջանը դեմարկացիա և դելիմիտացիայի պրոցեսում կսկսի նոր տարածքների նկատմամբ նկարտումներ ներկայացնել։ Ասենք, օրինակ ասի չգինեմ, Սյունիքը իրականում Հայաստանի տարածքային ամբողջականության մեջ չի մտնում, կամ ինչ-որ ուրիշ տարածք, կամ էլի, և այդպես շարունակ, դուք հետևում եք հայտարարությունին։ Հայտնի է, որ վարչապետի ընտանիքին է վերագրվում հայկական ժամանակ թերթը, որտեղ նա տարիներ շարունակ գլխավոր խմբագիր է եղել։ Հայկական ժամանակը վերջին շրջանում քաղաքական ետնակուլիսներից աղմկոտ տեղեկություններ է հրապարակում, նշելով, որ տեղեկությունը ստացվել է հավաստի աղբյուրներից։ Շատ փորձագետներ համոզված են, որ նման հոդվածների հեղինակը վարչապետը ինքն է։ 24-News, Հերմինե Միքայելյան։ Պարոն Փաշինյան, հայկական ժամանակ օրաթերթում հավաստի աղբյուր անվանտակ հրապարակումներ եղան, որոնք վերաբերում էին Երևանից Բաքվի և Մոսկվայի ակնկալիքներին, քանի որ լրատվամիջոցը պատկանում է ձեր ընտանիքին, անմիջապես ենթադրություններ եղան, որ այդ հավաստի աղբյուրը դուք եք, արդյոք դուք եք հեղինակը և ինչու չի ներկայացվում հավաստի աղբյուրով վերլուծություններ, թե ինչ պատկերացումներ ունեն Վաշինգտոնը և Բրյուսելը և առհասարակ ինչու չի ներկայացվում Վաշինգտոնը և Բրյուսելը, ինչ պատկերացումներ ունեն Արցախյան հիմնահարցի և հայ-ադրբեջանական հարաբերությունների վերաբերյալ։ Շնորհակալություն։ Գիտեք, կարծում եմ իմ այսօրվա օրակարգը մի փոքր ավելին է, քան հայկական ժամանակի թեմաներով զբաղվելը։ Երկրում ստեղծված այս ծանր վիճակի արտաքին քաղաքական ձախողումների ֆոնին ո՞րն է ձեր պատիժը այս երկրային կյանքում։ Ասուլիսի վերջին հարցն էր, որ վարչապետին ուղեց առավոտ օրաթերթի լրագրողը։ Փաշինյանը թվարկում է ամենամեծ պատիժն այն է, որ այդ ամեն ինչը թափվել է իմ գլխին։ Դրանից ավելի լավ պատիժ ուզում եք։ Եվ որ ձեզ ասում էին ժամանակին, որ դուք Հայաստան-Ռուսաստան հարաբերությունները տապալել եք, Հայաստան-Եվրամիություն հարաբերությունները ձախողել եք, դուք պատասխանում եք, դուք ձեր դարդը լացեք, շատ լավ հարաբերություններ են, Հայաստան-Ռուսաստանի հարաբերությունները երրորդ հանրապետության պատմության մեջ երբևէ այսպիսի բարձր մակարդակի վրա չեն եղել, շատ վստահելի են եւ այլն։ Հիմա Արցախի շրջափակման պարագայում արցախցիները ձեր խոսքով ասած իրենց դարդն են լացում, մենք էստեղ մեր դարդն ենք լացում, եւ դա ուղիղ պատասխանն է այդ հարաբերությունների ստացված կամ չստացված լինելուն։ Երբ որ նախկինում դուք որոշակի սխալներ էիք թույլ տալիս, դա ներվում էր, որովհետև ասում ենք, որ
գործ նոր կառավարություն եք, ժողովրդից օծից դուրս եկած, այսպես ասած, հիմա ձեր որևէ սխալ այլևս չի ներվում, որովհետև արդեն գրեթե 5 տարի է իշխանության եք, դուք 4.5 տարի, մի քիչ ավելի։ Պարոն Փաշինյան, ազգային ժողովում դուք ամեն կերպ փորձում եք արդարացնել, որ 2010-ի փաստաթղթերով վարչատարածքային բաժանամասին օրենքով տարածքային ամբողջականություն Ադրբեջանի ճանաչվել է, 2007-ին Արցախ Ադրբեջանի կազմում ճանաչվել է եւ այլն, եւ սա քննադատվում է ընդդիմության կողմից, որ դուք հայատյաց քաղաքականություն եք վարում։ Ի վերջո դուք ազգային ժողովի ամբիոնից հայտարարեցիք, որ դուք մեղավոր եք եւ կարող էին այսքան զոհեր չլինել, ժողովուրդը գուցե պետք է իմանար եւ այլն, ցանկացած մեղավորություն ենթադրում է որոշակի պատիժ, պարոն Փաշինյան։ Մի քիչ գուցե շեղվեմ, բայց երբ որ անգամ իմ երեխան որոշ սխալ է թույլ տալիս, ես ստիպում եմ, որ որոշ պատիժ կրի, որ հետևություններ անի իր սխալներից։ Հիմա որն է ձեր պատիժ այս երկրային կյանքում։ Շնորհակալություն։ Ամենամեծ պատիժն է, որ այդ ամենը թափվել է իմ գլխին, որ դրանից ավելի մեծ պատիժ հնարավոր է, որը մեկին տալ, այնքան է սխալվում, ես բանտում եղել եմ։ Լուսինե Փարսադանյան, Գևորգ Քոչինյան, Լուրեր, Անկյուն, գումարած 3 հեռուստաընկերություն։